Վերջապես, այս կարնավալին բրազիլացիները սպասել էին 2 տարի. Հին ու բարի ժամանակների պես նորից համբուրվում են անծանոթների հետ. Սամբա պարում, ով տոնական հագուստով, ով էլ առանց հագուստի. Կորոնավարակից հետո առաջին անգամ Ռիո դե Ժանեյրոյում մեկնարկել է ամենամյա ավանդական կարնավալը. Կորոնավիրուսից հետո անսովոր է անծանոթի հետ համբուրվելը, բայց համբուրվելու ընթացքում հավատացեք, մոռանում եք, որ երբևէ կորոնավիրուսը է գոյություն ունեցել։ Ծայրաստիճան զվարճալի է այս ամենը։ Մենք 2 տարի է կարնավալը նշում ենք առանց իրար գրկելու, առանց համբուրվելու։ Այս է կարնավալը։ Այստեղ բոլորը պատվաստված են, ուստի առանց վախենալու եկեք զվարճանալու։ Կարնավալով բրազիլացիներն ազդարարում են մեծ պահքի սկիզբն ու մեկ շաբաթ լիցքաթափվում։ Ռիոյի փողոցները լեփլեցուն են, ավանդական շքերթներով մարդիկ գնում են լողափեր երեկոյան խնջույքները բաց չթողնելու։ Ռիոյի էներգիան ուրիշ է, այս քաղաքը ուղղակի կրակ է, ուրիշ ոչ մի երկրում այս զգացողությունները չեմ ունեցել։ Խրախճանքների ընթացքում բրազիլացիները չեն մոռանում հին ավանդույթների մասին։ Անպայման միանձնուհիների շորեր հակած բեմականացնում են միանձնուհիների մասին հին լեգենդը՝ Կարմելի 10-ը։ Ըստ այդ լեգենդի, միանձնուհիներից մեկը փախել էր Մենաստանից կարնավալին մասնակցել, նորից ետեր գնացել։ Կարնավալի սիրտ չունեն Բրազիլիայի Սան Պաուլո քաղաքի բնակիչները, այնտեղ 36 մարդ է մահացել ջրհեղեղից։ Լիլիթ Գասպարյան, Անի Խանդիլյան, Հայլուր։